Alo, պարոն Մելիքսեթյան։ Բարև ձեզ։ Իրավունք թերթից են ձեզ զանգահարում։ Ուզում ենք իմանալ, ինչ ընթացքի մեջ է ձեր ընտանիքի հետ կատարված ողբերգության գործով քննությունը, ինչ ընթացքի մեջ է, դուք հետաքրքրվել եք արդեն տևական ժամանակի անցել, ինչ ընթացքի մեջ է գործը։ Alo, պարոն Մելիքսեթյան, ընդհատվեց կապը։ Իսկ ինչի՞։ Alo։ Ձեր ընտանիքի հետ կատարված ողբերգության վերաբերյալ ուզում եմ իմանալ։ Ընտանիքների հետ խոսացեք, իմացեք, թող ցավ ձեր մանրամասները ծածկեն իրական մեր գործունեությունը։ Բայց ձեր ընտանիքն է, չէ՞, դարձել այդ մարդասպանների զոհը, պարոն Մելիքսեթյան։ Alo։